Հիացմունքի արժանի չէ, որ ամեն օր իշխանությունն նախաձեռնում է սահմանադրական փոփոխություններ, ասում է քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանը, մեկնաբանելով Նիկոլ Փաշինյանի օգոստոսի 17-ին արված հայտարարությունը։ Սակայն վարչապետը մյուս կողմից ստիպված է գնալ այդ քայլին։ Եթե անգամ վարչապետը հենց այդ տարբերակը ընտրի, ապա պատճառը լինելու է ոչ թե ինքը, պատճառը լինելու է այն, որ այսօրվա ներքաղաքական իրողությունները կտրուկ փոխվել են եւ ազգային ժողովը ուժերի հարաբերակցությունը չի համապատասխանում հասարակության մեջ քաղաքական ուժերի վարկանիշներին։ Ըստ Արմեն Բաղդասարյանի, վարչապետն ամեն ինչ պետք է անի ազգային ժողովը այսօրվա քաղաքական տրամաբանությանը համապատասխանեցնելու համար, իսկ սահմանադրությունը փոխելուց բացի նաև տարբերակ չունի հանրապետական խորհրդարանում դեռ հզոր քաղաքական ուժը։ Հանրապետականները կամ խորհրդարանական մեծամասնությունը, եթե այդքան մտահոգ են պետության ճակատագրով, նրանք ինչ պիտի անեն։ Նրանք պիտի իրենք կողմ լինեին, որ խորհրդարանը լուծարվի, որպեսզի նոր խորհրդարանը համապատասխանի քաղաքական իրողություններին։ Քանի որ ակնհայտ է, որ քաղաքական մեծամասնության խորհրդարանը ներկայացված այդ քայլին չի դիմի, պարզապես իրենց մանդատները պահելու համար վարչապետին եւ կառավարությանը ինչ է մնում ուրիշ, եթե ոչ գնալ այդ քայլին արտահերտ ընտրություններ ապահովելու եւ ներքաղաքական իրավիճակը ադեկվատացնելու։ Քաղաքական մեկնաբանի պատկերացմամբ հանրապետականն արդեն դուրս է եկել հեղափոխության նոկդաունից եւ վստահաբար գնում է արջակատման։ Ասպարեզում է հայտնվել Ռոբերտ Քոչարյանը եւ նրա շուրջ համախմբվելով կոշտացրել են Փաշինյանին հակադրվելու լեզուն։ Հենց սրանով է Արմեն Բաղդասարյանը բացատրում խորհրդարանի ղեկավար Արա Բաբլոյանի կոշտ ռետորաբանությունը Նիկոլ Փաշինյանի վերջին հրավակի ելույթի առիթով։ Նրանք ցկտում են օգտվել նոր կառավարության սխալներից, հա թերացումներից, որոնք անկասկած կան, եւ ստեղծել բևեր, որոնք բավականին լավ շանսեր ունենալով, ունենալով խորհրդարանում մեծամասնություն, գործնական մեծամասնություն, ունենալով գրեթե անսահմանափակ ֆինանսական ռեսուրսներ, նյութական ռեսուրսներ եւ ունենալով ես կասեի, արդեն կարող ենք ասել, որ ունենալով նաև դրսի աջակցությունը մասնավորապես Ռուսաստանի։ Ռուսաստանի աջակցությունն Արմեն Բաղդասարյանի տպավորությամբ առաջին պետական մակարդակով չէ, այլ փորձագիտական։ Ռուսաստանին իր կողմը կարող է բերել նաև Նիկոլ Փաշինյանը, սակայն ըստ պարոն Բաղդասարյանի ռուսներն իրենց աջակցությունն էժան չեն վաճառի, բայց դա լինելու է Հայաստանի շահերի հաշվին։ Ես կարծում եմ, որ նոր կառավարությունը Նիկոլ Փաշինյանը պիտի այդ աջակցությունը ձեռք բերելուց առաջ երկար մտածի։ Քաղաքագետի դեպ ուշադիր է լսել նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի արձազրույցը եւ այնտեղ տրամաբանական որոշ մտքեր գտել է, սակայն խնդիրն այն է, թե ով է ասողը։ Օրինակ խոսում է նոր քաղաքացիությունի քաղաքականության մասին, որը կարող է վտանգել Արցախը, վտանգել մեր արտաքին անվտանգությունը ընդհանրապես, բայց դա խոսում է այնպիսի մեկը, ով հսկայական հարստություն է կուտակել, միջդեռ այդ հարստության մի մասով կարելի է էապես հզորացնել հայկական բանակը։ Իդեպ ըստ Արմեն Բաղդասարյանի, խաղի մեջ կարող է մտնել նաև Սերժ Սարգսյանը եւ նա եւ Ռոբերտ Քոչարյանն ամեն ինչ կանեն, որ խորհրդարանը չլուծարվի։ Նրանց աջակիցները խորհրդարանում կարող են լինել ոչ միայն հանրապետականները։ Կարծում եմ, որ դա պետք է սпасել ուժեղ հակահարված զմրանը կամ գառնանը, երբ բնականաբար տնտեսական վիճակը եւ հատկապես սոցիալական վիճակը բարդանում է։